Բարի լույս։ Մեզ մոտ շաբաթ առավոտ է, ժամը 11:30-ը։ Կարևոր գործերս արել եմ, հա։ Իսկ կարևոր գործերս որն է, աղջիկներիս նախաճաշը պատրաստեցի, տվեցի, իմ ձեռքով կերան, որովհետև դա արդեն ասել եմ, առանց ինձ իրենք մենակով չեն ուտում։ Տղայիս նույնպես կաթետվել եմ, մրգային իր պյուրեն պատրաստել տվել եմ կերը, առավոտյան սովորաբար կամ պատրաստում եմ բրնձով շիլա, բայց անպայման պետք է մեջը լինի բանան, որովհետև մի քաղցր միրգ, թե չէ առանց դրա չի ուտում, կամ էլ մի օր տալիս եմ բրնձով, մի օր պատրաստում եմ վարսակի շիլա, էլի անպայման պետք է կամ հատապտուղներ լինեն, կամ չամիչ եմ դնում, կարակ, ես իրեն դեռ շաքարաված ոչինչ, այդպիսի բաներ չեմ ավելացնում։ Այսօր ուղղակի մեկ բանան, մեկ կիվի, վարսակի թխված կաբլիտ և խնձոր, մոտ կես խնձորն եմ հա դրել, մի փոքր կաթ եմ ավելացրել, որպեսզի շատ խույսը բին չստացվեր, բլենդերի օգնությամբ արել եմ և այդպես շատ հաճույքով ուտում եմ։ Դա էլ այդպես իրեն էս, հիմա իրենցից վերջացրեցի, հիմա բոլորը գուշտ են, հանգիստ են, գնացել են խաղալու, իրենք խաղան, ես էլ անկողինները հավաքեմ, տան գործերը վերջացնեմ, խոհանոց մաքրել եմ, որտով չեմ սիրում, երբ որ գործ անում եմ, ապսենները թողնում եմ այդտեղ, եթե շատ է կուտակված, բայց չեմ թողնում, որպեսի շատ հավաքվի, արագ-արագ դնում եմ ամանի մեքենայի մեջ, իսկ եթե ինչ-որ բան եմ պատրաստում և ոչ մի բան չկա, մեկ-երկու աման է այդ ընթացքում հավաքվում, արագ-արագ ձեռքիս հետ լվանում եմ և թողնում եմ չորանը։ Մի խոսքով խոհանոցը մաքուր է, պետք է սենյակները հավաքել, անկողինը հավաքել, կարգի բերել, լվացքը պետք է գնամփրեմ, այդ ընթացքում էլ երեկ ինքը քնացնեմ, մինչև այդ ինձ էլ երևի թե սուրճ կպատրաստեմ, ինչ-որ մի թեթև նախաճաշ, դե գիտե, այս վերջերս հիմնականում շատ քիչ եմ սնունդ ընդունում, փորձում եմ նաև առողջ սնվել, որպեսզի քաշած կարգավորեմ ու ասեմ, աղջիկներ ջան, տարբերություն կա, ես 76 կիլոգրամից այս պահին դարձել եմ 73-200։ Մի խոսքով աղջիկներ ջան, ես այդ դիետան գրեթե պահել եմ, սկսել եմ պահել, մեկ ամիս երևի թե դեռ չկա ու մեկ ամսվա մեջ այդքան արդյունք, ինձ թվում է, որ շատ լավ է, ես քաշս ուզում եմ կորցնել, դե բնականաբար չեմ կարող հասնել 60-61, հիմա իմ այս տարիքում էլ սխալ եմ, որովհետև ինչ փոքրավեր, ինչ երիտասարդ տարիքում, ինչ հիմա չի կարելի, հա, արդեն մարդու նյութափոխանակությունը այլ է, ավելի շատ ճարպեր, ածխաջրեր են հարկավոր մեր այս տարիքում, որովհետև բնականաբար 25-ից հետո արդեն մենք քիչ-քիչ հետ են գնում ու հասնել 60 կիլոգրամին սխալ է, բայց ես նպատակ ունեմ մոտ հասնել 65-66 կիլոգրամի, դա ինձ համար շատ լավ է, դրանից ավել նիհարել չեմ ուզում։ Մի խոսքով սիրելն ես, շատ խոսացի, վազեմ արագ-արագ գործեր, սանեմ շաբաթ է, տանն են, արագ-արագ անեմ, դեռ պետք է ամուսինս գա, ընթացքում պետք է ճաշ պատրաստեմ, երեկոյան ընթրիք պատրաստեմ, պետք է խանութ գնանք, մի խոսքով խառը կլոր մլոր օր է մեզ սպասվում, գնամ գործերս վերջացնեմ, ինձ կարգի բերեմ, ամենը պատրաստեմ, որպեսի հանգիստ լինեմ, դա ինձ սիրելն է, ընթացքում ժամանակ առ ժամանակ կմիացնեմ, ձեզ էլ ցույց կտամ, թե ինչպես է անցնում, իմ օրը լավ մնացեք, դուք էլ լիցքավորվեք, մոտիվացվեք, դուք էլ գնացեք արագ, արագ ինչ գործեր ունեք արեք, որպեսի կիրակի փոքրինչ հանգիստ լինենք, դա ինձ սիրելն է, նորից կմիանամ։
Արեցինքներ ջան, ամենը մաքրեցի, հավաքեցի խոհանոցը, մաս մաքուր է։ Հիմա մտածում այս երկուսը ձեթով պատրաստվողն է, հա, չգիտեմ որտեղ դնեմ, կմաքրեմ, երևի թե տուփի մեջ պահարանում կդնեմ։ Իսկ այլ գրիլ է անում, բայց քանի որ սա էլ ունի գրիլ անելու ֆունկցիան, հիմա ես չգիտեմ սա արժի պահել, թե ինչ-որ մեկին նվիրել, չգիտեմ սիրելներս։ Ամենայն դեպս կմաքրեմ, ընթացքում կորոշեմ։ Ես կխմեմ, թեպետ առավոտյան որվեր եմ կացել, տեսեք կեսը խմել եմ, հիմա այդ մյուս կեսն էլ կխմեմ, սուրճս կպատրաստեմ, չգիտեմ, ինչ-որ մի բան հետը կուտեմ, տեսնեմ մտքիս ինչ կգա, որ պատրաստեմ, ու արդեն կանցնեմ լվացքը փրելու։ Վերցրել ես, ու ասեմ, շատ լավ միջոց է, այն մարդիկ, ովքեր ջուր չեն սիրում, չեն կարողանում խմել, հա, դե բնականաբար ջուրն էլ շատ կարևոր է, օրական 2 լիտր անպայման պետք է խմենք, եթե ոչ ավել, առաջ ես էլ չէի կարողանում, հիմա արդեն ինձ սովորացել եմ, գրեթե 5 տարի է ես ամեն օր 2 լիտր ջուր եմ խմում և ամեն աստոր կիտրոնով ջուրն եմ խմում։ Եթե չեք կարողանում սովորական խմել, ապա մեջը մի փոքր կիտրոն ճզմեք ավելացրեք, շատ հաճելի է լինում և թարմացնում է, աղջիկներ ջան։ Աղջիկներ ջան, ուրեմն Վիկտորիայի հետ այս պահին դասը մանում, տան գործերից վերջացրեցի, իրենց այստեղ դրել եմ եփի գրեչկա և հետնել ձուկ պատրաստեմ, կտամ հիմա դա, կուտեն երեկոյան էլ մեզ համար ընդհանուր ինչ-որ կմտածեմ, ինչ պատրաստեմ, վերջապես ես ինչ-որ բան եմ ուտելու, թաբուլե և 1 կտոր սև հաց, տեսեք ինչքան բարակ եմ, և սուրճս, գնամ և ուտամ և իր հետ դասանը։ Այստեղ ձկան, կարմիր ձկան ֆիլե է, իրենք միայն սա են ուտում, սովորականի չեն ուտում կամ դորադո են ուտում, ու անպայման պետք է լինի տապակած վիճակում, այսպես ասած, որովհետև խաշած վիճակում չեն ուտում, հիմա, սա իրենց բավական է, հիմա, համեմել եմ աղ, սև պղպեղ, ձկան համար նախատեսված համեմունքով, մի փոքր ձիթայուղ եմ ցողել և հիմա այս ամենը կտեղափոխեմ, ասեմ, որ ձուկը սառը վիճակում է, բայց չի խանգարի, որպիսի այն լավ պատրաստվի։ Վերջում էլ արդյունքով կիսվեմ ձեզ հետ, ինչպես է ստացվել։ Սիրելիներ, տեսեք, դրել եմ ցանցի վրա, հիմա պետք է փակենք, որ նոր միացի։ Ուրեմն ձկան ջերմաստիճանի վրա մի փոքր կբարձրացնեմ, որպեսզի ավելի լավ կարմրի։ Երկուհարյուրի վրա կթողնենք, 200-ի վրա 8 րոպե։
Աղջիկներ ջան, ահա, սա էլ արդեն պատրաստի վիճակում է, տեսեք, ինչքան կարմիր, լավ եփվել է, շատ փափուկ է, մեկ վայրկյան հիմա ցույց տամ, մեկ վայրկյան, տեսեք, ես իրեն ամեն ձուկը շատ սառը վիճակում էր, սառցանից էի հանել, իսկ հիմա տեսեք, ու շատ լավ եփվել է, Ին խոսքով ձուկն էլ փորձեցի, ըստիս լավ է, հիմա մնացել է ուտելուց համը, տեսնենք ինչպես է ստացվել, որոշեցինք արագ ճաշել, պատրաստում եմ լոլիկով ձվածեղ, կընտրենք արագ ամենը կհավաքենք, մաքրեմ, որպեսզի արդեն գնանք խանութ. Գործեր վերջացրեցի, ամուսինս արդեն սպասում է հարաբերակինանք, գնումներն անենք, մի փոքր կզբոսնենք, ձեզ էլ ցույց կտամ նորություններ, եթե լինեն, կամ ընդհանրապես կզբոսնենք ու կգանք տուն. Թե ինչ արժեր մեզ մոտ տեխնիկան, սնունդը, հագուստը, հա, հիմնականում շատ դժվար է նկարելը, քանի որ չեն թույլատրում, ունի ամսվա վերջերից սկսվում են զեղչերը և շարունակվում են մինչև սեպտեմբերի սկիզբը, զեղչերը վերաբերում են ամեն ինչ, կլինի տեխնիկա, հագուստ, սնունդ, հիմնականում տեխնիկան և հագուստն է շատ լավ զեղչվում, որ կարելի է գնել, թե փոխել տեխնիկան, թե փոխել հագուստը, մի խոսքով սիրելիներ, դե ինչ ուսամ մեզ հետ հաճելի կլինի, կշրջենք, կտեսնենք, թե ինչեր կան մեզ մոտ. Այսա էլ մեր այսօրվա գնումներն է, այս տեղից կսեմ պաղ-պաղակենք վերցրել, սա կարծես թվիկս լինի, հա, տոմատի մածուկ, գամբա ենք վերցրել, գամբա ենք վերցրել, սարը վիճակում է վաղը երեկան իսպանական ուտես պետք է պատրաստեմ, կոչում է պիլի, այստեղ իշխանձուկ եմ վերցրել, անձեռնոցիկ, երեխաներին թխված կապլիտ, ձիթապտղի յուղ, պյուրեներ մանկական, մակարոն, արագ պատրաստվող պիցա, սունկ, նորից տոմատի մածուկ, երկու տուփ նրբյարշիկ, խամոն, տավարի կտորներով միս, մանկական նրբյարշիկ, հումուս, սունկ, կերաս, երեք տուփ վերցրել եմ կաթ, ջուր, լոլիկներ են, հա, լոլիկով ձվածեղ պատրաստել համար, այնտեղ չիպս է, վաղը կարող է գնանք ծովապ, որպիսի երեխաները զբաղվեն, գազար, բանան, երեք տեսակի այսպես, սալաթը, ռուկոլա, մի խոսքով, դդմիկ, այստեղ էլ, կարմիր քաղցը բիբարներն են, վարում, պանի, և սա Քրիստինան այստեղ թողեց, և ուրեմն բուտերբրոդներ պատրաստելու համար, դպրոցի համար այսպիսի հավի ապուխտ է, հա, և հավի թևիկներ, սիրելին ես, այս կանալ մեր գնումներն են, վերցել ենք նաև կարտոֆի, և վերջ, այսօր էլ այս շաբաթվա մեր գնումներն այսպիսին են, միացրեցի, որպեսի ձեզ հաջողություն մաղթեմ, բարի գիշեր ասեմ և բարի օր ցանկանամ, որպեսի այն լցված լինի ջերմությամբ, խաղաղությամբ, պարզությամբ,
Ներսիրնես, տեսնենք լույսը խաղաղ բացվի, տեսնենք ինչով ենք սպողվելու, եթե ամեն ինչ լավ լինի, երևի թե կգնանք ծովապ, երեխաները միջավազի հետ կխաղան, կզբաղվեն, չեմ կարծում, որ հիմա կարող են ջուրը մտնել, որովհետև ըստ իս դասերն է, տեսնենք ինչպես կստացվի. Մի խոսքով սիրներս, այսօր սովորական, ինձ համար շատ սովորական օր է, շաբաթոր, երեխաները տանը, մաքրել, հավաքել, կերակրել, խանութ գնալ, գալ, ամենադասավորել ու ամենադժվարը, որ երեք երեխաների հետ խանութ գնալը դա ուղղակի, թե պետ չեմ կարող իրենցից բողոքել, իրենք այսպես ասած ենթարկող են, հա, չեն խանգարում, կապրիզներ չեն անում, ամենայն դեպս ուշադրությունը պետք է և մտածել, թե ինչ պետք է գնել, և ամենայն դեպս պետք է ուշադիր լինենք խանութում, որպիսի աստված մի արծը չկորեն, ու պլյուս պետք է կենտրոնած, որպիսի մտածած ինչ անհրաժեշտ գնել, ըստ իմ հիշողության եմ գնումները կատարում, փորձում եմ ցուցակ կազմել, սիրելիներ, ցուցակը կազմում եմ, վերջում էլ հանգիստ խղճով թողնում եմ տանը և գնում եմ։ Լավ, սիրելիներ, արդեն շատ խոսեցինք, նորից շնորհակալ եմ ձեզ ամենի համար, շնորհակալ եմ, որ ինձ դիտում եք, իմացեք, ես էլ ձեզ եմ շատ սիրում, և կհանդիպենք շատ շուտով, սիրելիներ, ցտեսություն, բարի գիշեր։